Դիանա Գրիգորյանի վերջին զանգը սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստասերիալի վերջին սերիայի անոնսից պարզ է դառնում, որ սոսը գալիս է Աննայի մոտ։ Բնականաբար նա չի գալիս սիրո խոստովանություն անելու, այլ ուղղակի Աննային տեսնելու, որի ժամանակ Աննայի ինքնազգացողությունը վատանում է և այդ ամենին ականատես է լինում Լիլիթը, որը մեծ իրարանցում է առաջացնում։ Լիլիթը չի կարողանում իր ցասումը զսպել, նա ինչ եկել է Հայաստան, սոսի հետևից ման է գալիս ու մեղադրանքներ հնչեցնում Աննայի հասցեին, բայց արդյոք Աննան այդ ամենում մեղավոր է։ Սոսը երբ իմանա, որ նույնիսկ իր ձորը գլորվելու մեջ մեղավոր է Լիլիթը, նա երբեք չի ներելու նրան։ Բայց հիմա նրանք ունեն համատեղ որդի, և որդու ծննդյան օրը հենց ծնվում է Աննայի ու Միքայելի որդին։ Սա ուղղակի զուգադիպություն չէ, ինչպես ասում են, Դիանա Գրիգորյանի սերիալներում ուղղակի զուգադիպություններ չեն լինում, և շատ շուտով կպարզվի, թե ինչ է նրանց կապում։ Անգելինան էլ փորձում է Հենրիից իմանալ ճշմարտությունը, քանի որ նա շատ լավ հասկանում է, որ այն, ինչ պատմել է նրան Հենրին, ընդամենը Հենրիի հորինվածն է։ Բայց Հենրին որոշելու է, որ այս ամենն այսպես չի թողնելու և Անգելինան ականատես է լինելու իր և Էլիզայի հանդիպմանը։ Նշենք, որ Էլիզան վերադարձել է հանգստից ու անմիջապես գնացել նկարահանման հրապարակ և ավելին կպատմի հենց նա։ Ես երեկ եկել եմ Հայաստան ու արդեն նկարահանման ենք։ Այո, շատ հետաքրքիր է։ Հետաքրքիր բաներ են սպասվում, այնպես որ սպասեք։ Ինչ կասես դու։ Վայ չեք պատկերացնում ինչ սերիալներ է սպասվում, չեք պատկերացնում այս գեղեցկուհին ոնց է խառնելու այս աշխարհը իրար։ Չենք ասելու։ Սովա ձեզ բալես։ Ինչ չենք երան։ Բներես մաման, բան չի սարքել, ժամանակ չունեմ, որը թետևից եմ առավոտից վազում։ Ինչ անեմ, ծնունդը սերեսկի։ Ուշադրություն չդարձեք։ Ես զանգը շնորհավոր եմ ասում։ Հա, կինոն ես պատմում։ Ոչինչ, այսօրը չէ այդ սերիան, որ այսօր դու սերիա ես սպասում նայեք, բայց երևի արդեն նայել են, չէ՞, գիշեր 1000-ն է։ Մենք դեռ սյամքի ենք։ Դու մտնենք նայենք։ Մտեք նայենք։ Գնում ենք հիմա գովազդի նկարահանման, հետո երեկոյան սերիալի նկարահանման, հետո էլի խառը գործերոնա, ու դուք չեք կարող պատկերացնել ինչքան խիտ է իմ գրաֆիկն էս վերջին շրջանում։ Ու այս խիտ գրաֆիկի մեջ ինձ անդադ զանգեր են գալիս, թե արդյոք ճիշտ են բոլոր նյութերը, որոնք տարածված են համացանցում ընկերներին, քանի որ սենց չի ստացվում բոլորիդ հետ առանձին խոսալ, ասել, որ սուտ ես ուզում սենց հրապարակավ ասել, որ դրանք աղերս չունեն իրականության հետ և չգիտեմ, եթե սենց ուղիղ նայենք, կհասկանանք, որ անգամ նյութը գրված էջը, որը ներկայացնում է, իրանք չեն կարող իրական որևէ հայտարարություն անեն։ Այնպես որ մի հավատացեք են ամենին, ինչը հրամցնում են ձեզ տարբեր անիմաստ կայքերով։ Ում եք շատ սիրում երեխեք։ Աննային թե Լիլիթին։ Զգացի, բայց ինձ սիրողներ կան։ Գնացինք։ Լավ, եկեք։ Գնացեք պլաշատկա։ Այդ դու ժամանակին։ Գնացեք պլաշատկա։ Լավ հանգարեցի, որովհետև դուք Սոս։ Այո։ Ինչպես եք։ Լավ, սպասում եմ։ Սկարդում եք մեկնաբանությունները։ Երբեմն։ Եվ հետաքրքիր է արձագանքները։ Մենք գտնվում ենք Ամբերտ ամրոցում, իսկ ավելի կոնկրետ թագավորական Բաղդիկում։ Քանի որ դրսում անձրև է, եկել ենք Բաղնիկ, բայց ոչ լոգանքի, պարզապես անձրևից Հենց հետո հասնում ասոսին, ես աղջիկը դառնում անճանաչելի գազա։ Չէ, ես իմ հարցերը պետք է կարգավորեմ։
Դեպքերն իմ պատկերացրածից արագ են զարգանում։ Მაგრამ դու կգդ աշխատացու, դու չես կարող ես խաղից բարդ բացվել։ Տղես, լավ ես մամայի գանձ։ Լարդ։ Ուտի, նային կիսուրը, ոնց է չի ուզում, որ տղես ինձ շատ սիրի։ Ես տատուս եմ շատ սիրում։ Խնդրեմ, ոնց է այն է մամայի բալա մեծացրին, տենց էլ Քեզ նման չի։ կերել են։ Աղջիկներ ջան, մի կռվեք։ Երկուսը ճիշտ է։ Մենք շատ համերաշխ ենք իրականում։ Ես երեք եկել եմ Հայաստան ու արդեն նկարահանման ենք։ Այո, շատ հետաքրքիր է։ Հետաքրքիր բաներ են սպասվում, այնպես որ սպասեք։ Ինչ կասես դու։ Վայ, չեք պատկերացնում ինչ սերիաներ է սպասվում, չեք պատկերացնում այս գեղեցկուհին ոնց է խառնելու այս աշխարհը իրար։ Չենք ասելու։ I love it when you call me señorita. I wish I could return time. Didn't need ya, but every touch is so la la la. It's true la la la. Ooh, I should be running. Ooh, you keep me coming for ya. Ուրեմն սյոմքի մի հատ նայեք ինչ սաստավով ենք այսօր նկարվում։ Ես իմ կյանքը, իմ սերը, աստղն էլ այսօր մեզ միացել։ Խալալը եւ Հենրին։ Նենց որ սպասեք հետաքրքիր նորությունների։ Ողջույն սիրելի հետևորդ։ Ինչպե՞ս եք։ Հարցախ խեղտ եք անում ինձ։ Թե երբ է Հենրին իմանալու, որ Անգելինան իր քույրը չէ։ Շուտով։ Շատ շուտով։ Շատ եք ուզում կրկինականատես լինել իրեն սիրո գեղեցիկ տեսարաններին։ Կլինեք, անպայման։ Սպասեք, զինվեք համբերությամբ։ Համբերությունը ուժ է տալիս։ Շատ քիչ ժամանակ է մնացել, որ իրեն զույգը կրկին միավորվի եւ դուք վայելեք այդ սիրո պտուղները։ Շնորհակալ եմ, որ շատ ակտիվ եք, շնորհակալ եմ, որ շատ եք այդ հարցից տալիս ու շնորհակալ եմ, որ ապրում եք այդ սիրով։